Համաշխարհային սպորտային իրադարձությունները, ինչպես են օլիմպիական խաղերը կամ ֆուտբոլի աշխարհի առաջնությունը, պահանջում են մի քանի միլիարդ դոլարի հասնող ներդրումներ եւ տարիների ծրագրման աշխատանք։ Բայց արդյոք վերջին հաշվով նման ներդրումները շահութաբեր են խաղերը ընդունող եւ անցկացնող երկրի համար։ 2010 թվականից մեռային օլիմպիական խաղերը անց են կացվում Կանադայի Վանքուվեր քաղաքում, իսկ ֆուտբոլի աշխարհի գավաթը կմեկնարկի այս տարվա հունիսին Հարավաֆրիկյան Հանրապետությունում։ Նման միջոցառումները սովորաբար մասնակցում են 100 հազարավոր հանդիսատեսներ, ինչը իր հերթին խթանում է շինարարական աշխատանքներ, նոր բիզնեսի զարգացում, ստեղծում է նոր աշխատատեղեր, հարկերի միջոցով եկամտի աղբյուր դառնալով տեղական տնտեսության համար։ Երկրները համառորեն պայքարում են նման իրադարձությունները հյուրընկալելու համար։ Եթե նայում ենք նման լայնածավալ ծրագրերի տնտեսությանը, ապա կարող ենք ասել, որ դրանք բաժանվում են երկու կարգի։ Օրինակ, օլիմպիական խաղերի ժամանակ ծախսերի մի հատվածը հենց բուն միջոցառման անցկացումն է, իսկ մյուսը ենթակառուցվածքի շինարարությունը, սովորաբար դրանք թերագնահատվում են։ Ֆարի Բորձղադարը համաշխարհային բիզնեսի փորձագետ է եւ ընդգծում է, որ նման դեպքերում ծախսերը միշտ թերագնահատվում են, իսկ սպասվելիք եկամուտները գերագնահատվում։ Այդպես օրինակ հաշվարկված էր, որ Վանքուվերյան օլիմպիական խաղերը կարժենան 2-3 միլիարդ դոլար, սակայն ծախսերը անցել են 4.6 միլիարդը եւ հավանական է, որ կհասնեն 6 միլիարդի։ Միևնույն ժամանակ ակնկալվում էր, որ խաղերի ստացված եկամուտը կլինի մոտ 9 միլիարդ դոլար, սակայն նույնիսկ լավագույն հաշվարկների դեպքում այդ ցուցանիշը չի անցնի 1 միլիարդը։ Անվտանգության ծախսերը շատ հաճախ կարող են լուրջ հակակշիռ լինել ակնկալվող եկամտին։ Օրինակ, օլիմպիական խաղերի անվտանգության նախնական հաշվարկը կազմում էր 200 միլիոն դոլար, սակայն իրականում այն կարժենա մոտ 1 միլիարդ։ Նման մեծ սպորտային իրադարձությունները հրաշալի հնարավորություն են հյուրանոցների, ռեստորանների, մանրածախ առևտրի և շինարարական կազմակերպությունների համար։ Եվ մինչ կասկածից վեր է այն, որ համաշխարհային սպորտային իրադարձությունները առաջացնում են տարբեր մասնագիտությունների մեծ պահանջարկ, շինարարական ոլորտում աշխատողները հիմնականում դառնում են գործազուրկ խաղերի ավարտից հետո։ Վերջերս Հարավաֆրիկյան Հանրապետությունում 70 հազար բանվոր, ովքեր աշխատում էին ֆուտբոլային համաշխարհային գավաթի խաղարկության համար մարզադաշտերի շինարարության վրա, գործադուլ էին հայտարարել բողոքելով աշխատանքային պայմաններից։ Ջորջ Մեյսեն համալսարանի դասախոս Թոնի Սամարան ընդգծում է, որ նման միջոցառումները անկասկած ստեղծում են նոր աշխատատեղեր, սակայն հարցը վերջիններից երկարատևության մեջ է։ Բուն իրադարձությունների ժամանակ աճում է շահագրգռվածությունը գովազդատուների, տարբեր բիզնեսի ներկայացուցիչների և քաղաքական գործիչների մոտ, սակայն վելուցաբանները նշում են, որ վերջնական հաշվարկի ժամանակ խաղեր հյուրընկալող քաղաքները ֆինանսապես չեն շահում։ Շատ դժվար է ապացուցել, որ նման իրադարձության եկամուտը ավելին է, քան նախնական և ընթացիկ ծախսերը։ Եվ չնայած հսկայական տնտեսական ծախսերի, օլիմպիական խաղերը և ֆուտբոլի աշխարհի գավաթը ամենանշանավոր իրադարձությունների շարքում են, և երկրները կշարունակեն պայքարել վերջիններից հյուրընկալելու պատվի համար։ Մարգարիտ Թադևոսյան, Ամերիկայից Վաշինգտոն։